Գիտեք ինչն է իրական երջանկություն 30 տարեկան զավակի համար, որ քո ծնողները, այ իրանք առանց քո որևէ օգնության ինքնուրույն 3 օր շրջագայել են Սյունիքում։ Այ հա։ Ես որ Գերմանիաները ծառայում էի, կռվում էի, դուր էի։ Սեմինարներումդ։ Սկզբից գնացել ենք Տաթևի բան։ Նստել ենք ճոպանուղի։ Հետո գնացել ենք Գորիս։ Ինքնուրույն հյուրանոց են գտել։ Չի տեղադրել, կարող է դրսերում մնայինք։ Մյուս օրը առավոտում գնացել ենք Կապան։ Կապանից հետո շարունակել ենք ճանապարհը մինչև Քաջարան։ Քաջարանից հետո գնացել ենք մինչև Կատրուկ ջուր։ Ստե թողում եմ նկարները ու մերանք այնտեղ լիքը նկարվել են։ Այդ ճանապարհներով սիրուն էին։ Տուն դարձի ճանապարհին մտել ենք Գորոտնավան, Շաքեի ջրվեժ։ Սատանի կամուրջ եք իջել, բայց մինչև չեք իջել, որտեղ փողով են փող չկա։ Բա տեսել էին, որ մորդ Փարիզ էլ եմ տարել։ Վիզայի աշտարակը։ Վիզայի աշտարակը։ Վիզայի աշտարակը էդ չի, պապ։ Էդի եգիպտական բուրգերն էր։ Էսի տեսել էիր, հայ։ Վաու, մամ։ Արա էդի դե դրես քոսոտ հեռախոսում ինչ տղի, այ նկարներ էսի, հա։ Հələ նայ, հələ նայ ինչ նկար ա, հələ նայ։ Թե չէ ես քոսոտ հեռախոս։ Այ ջան, քանի անգամ խնդրեցի մորդ մի հատ շնորհքին հեռախոսը։ Փող ունեմ, փող ունեմ, մորդ որ մի հատ iPhone չես առնում շնորհքի նկարի։ Ոնց պետք չի, ես գիտեմ պետք ա, թե պետք չի։ Շպրտի այդ հեռախոսը։ Հələ նայ, մտածմունքի մեջ եմ։ Շաքեի ջրվեժում։ Մեր հետ էլ հեռախոսն ա իշել, որ չունի։ Լավ, ես դուրջ։ Գնանք առնենք մամային։ Գնացինք։ Պապային թողեցի տուն ու եկա iPhone-ի հետևից ուր։ Չեք ամաչում, սենց հարցեր եք տալիս։ Իհարկե, Պոլսել գնացինք։ Մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, ինչ ուզեք նոր iPhone-ներից 17, 17 Pro, Pro Max, Air, ինչ գույնի ծավալի, Ամերիկայում sold out էր, Օրսելում ձեր սրտով, ինչ պարամետրերով ուզում եք, ոնց ուզում եք, ասում եք, վերցնում եք, գնում ու վայելում եք։ Վերջ կարող եք շնորհավորել մամային ու հետևեք ինձ, մեզ, բաց չթողնեք մամայի ռեակցիան ու unboxing-ը, բա։